Շնորհակալություն մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության որոշման նախագիծը միտված է կորոնավիրուսի վարակի կանխարգելման նպատակով պատվաստանյութերի անխափան մատակարարումը ապահովելու հանգամանքով։ Ինչպես հայտնի է, Հայաստանը մասնակից է COVAX հարթակին և դրա շրջանակներում ձեռք է բերում պատվաստանյութեր, սակայն այն հաշվարկված է մեր բնակչության 10-15% համար, մնացած մեր թիրախային ցուցանիշներին հասնելու համար պատվաստանյութերը ձեռք են բերվում երկկողմանի համաձայնագրերի հիման վրա և իհարկե մենք անում ենք ամեն ինչ, որպեսզի հասանելի լինեն նաև նվիրատվությամբ տրվող պատվաստանյութերը Հայաստանի Հանրապետությանը։ Այս որոշման ուրեմն շրջանակներում նախատեսվում է ձեռք բերել 500,000 դեղաչափ պատվաստանյութ Sinopharm և Pfizer ընկերությունների արտադրության և ուրեմն ընդհանուր առմամբ միջոցները ուղղվող 3,459,000 դրամ է կազմելու։ Շնորհակալություն, խնդրում ենք հաստատել։ Շնորհակալ եմ Տիկին Ավանսյան, իսկ մեր մոտ պատվաստումների գործընթացը ոնց է տեղի ունենում, ինչպես անդամը։ Պարոն վարչապետ, թույլ տվեք զեկուցել, որ ակտիվությունը պատվաստումների նկատմամբ անընդհատ աճում է և մենք 163,000 արդեն պատվաստում ենք իրականացրել, իհարկե այս որոշման շրջանակներում ձեռք բերվող պատվաստանյութերի արագ մատակարումը ևս կխթանի, որ մեր քաղաքացիները ավելի ակտիվ կերպով պատվաստվեն, ինչը կարևորագույն երաշխիք է, աշնանը նոր ուսումնական տարվա մեկնարկին ունենալ ավելի շատ պատվաստված անձինք։ Մենք նաև նախապատրաստում ենք որոշակի սահմանափակումների փաթեթ, որը շուտով կներկայացնենք նաև կառավարության դատին։ Ինչպես տեսնում ենք, բոլոր երկրները որոշակի գործիքակազմ կիրառում են և սահմանափակումների և խրախուսման և փորձում են հնարավորինս ապահովել բնակչության պատվաստումների բարձր ցուցակ նիշներ։ Եթե նախկին շտամերի պարագայում բնակչության այսպես թիրախային ցուցանիշ վերցվում էր 65% պատվաստման համար, ներկայումս այս դելտա շտամի պարագայում, քան որ տարածելիությունը բավական բարձր է, ընդհանուր երկրները խորհուրդ են, ԱՀԿ-ն խորհուրդ է տալիս երկրներին պատվաստման ցուցանիշը բարձրացնել 75%-ից ավել։ Մենք գիտեք, որ տարածաշրջանում բավականին լարված իրավիճակ ունենք, ցավոք սրտի մեր հարևան Վրաստանում իրավիճակը ևս շատ այսպես լարված է համաճարակային, մենք Հայաստանում պահպանում ենք կայուն հարաբերական վիճակ, բայց մի փոքր իհարկե ամեն շաբաթ մի փոքր աճ նկատում ենք, ուստի մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի այս տենդենսը պահպանվի և մենք կտրուկ աճ չունենանք թվերի մեջ։ Մենք երեկվա դրությամբ ունեցել ենք 233 նոր դեպք, կատարվել է ընդհանուր առմամբ 5,930 թեստավորում։